Սուրբ Պայիսիոս աթոսացի գրքերի դեմ պայքարը։ Հայր, Դավիթ Մարգարեն ինչ էր խնդրում, երբ ասում էր քո տիրական հոգով հաստատին ինձ։ Սաղմոս 50:14։ Դավիթն Աստծուն խնդրում էր, որ իրեն տա կառավարելու շնոր, որովհետև պետք է ղեկավարեր մարդկանց, սակայն ամեն մարդու համար էլ անհրաժեշտ է տիրական հոգին, որով պետք է ղեկավարի իր անձը, որպեսզի իրեն չղեկավարեն գրքերը։ Հայր, ինչ են գրքերը։ Ես գրքերը հասկանում եմ որպես հոգու ուժ։ Աստված չի տալիս թերություններ, այլ ուժ։ Բայց երբ ի բարին չենք օգտագործում այդ ուժերը, գալիս է չարը, շահագործում է, և դրանք դառնում են գրքեր։ Եվ հետո տրտնջում ենք ու այդ ամենը կապում Աստծու հետ։ Մինչդեռ եթե դրանք օգտագործում ենք շրջելով չարի դեմ, նա մեզ օգնում է հոգևոր պայքարի մեջ։ Օրինակ զայրույթը ցույց է տալիս, որ հոգին ունի քաջություն, որը օգնում է հոգևոր կյանքում։ Եթե մեկը զայրացող չէ և չունի քաջություն, չի կարող հեշտությամբ ղեկավարել իր անձը։ Զայրացկոտ մարդը, եթե հոգևոր կյանքում օգտագործի իր ունեցած ուժը, կնմանվի մի ամուր մեքենայի, որ ուղիղ գնում է և ոչ ոք նրան չի հասնում։ Բայց եթե չի օգտագործում և բարձի թողի վիճակի է մատնում իր անձը, նման է անհարթ ճանապարհով արագ սլացող մեքենայի, որը ճանապարհից անընդհատ դուրս է գալիս։ Մարդը պետք է ճանաչի իր ուժերը և դրանք ուղի դեպի բարին։ Այդ ճանապարհով Աստծո օգնությամբ կհասնի հոգևոր լավ վիճակի։ Օրինակ եսասիրությունը ուղի չարի դեմ։ Շատախոսը իր լեզուն թող օգտագործի կատարելագործելու համար աղոթքը։ Ավելի լավ չէ, որ խոսի Քրիստոսի հետ և սրբանա, քան շատախոսի և մեղք գործի։ Այսինքն համաձայն այն բանի, թե մարդը ինչպես կօգտագործի հոգու ուժերը, կարող է դառնալ լավ կամ վատ։ Չարդարացնենք մեր գրքերը։ Հայր, որոշ մարդիկ կարծում են, որ նախապայմաններ չունեն, որպեսզի ապրեն հոգևոր կյանքով, և ասում են, ինչ վերցնես չունեցողից։ Եթե ասում են, թե իրենք ծանրացնում են ժառանգաբար եկած գրքերը և արդարացնում են իրենց անձը, դա ավելի վատ է։ Հայր, իսկ երբ են գրքերը իրապես ծանրացնում մեկին։ Ամեն մարդ ունի ժառանգական և լավ և վատ տկարություններ։ Պետք է պայքարի, որպեսզի ձեր բազատվի իր թերություններից և զարգացնի այն լավը, որ ունի, որպեսզի ստանա Աստծո ճշմարիտ և շնորհալի պատկերը։ Ժառանգական վատ տկարությունները արգելք չեն դառնում հոգևոր առաջընթացին, որովհետև երբ մեկը պայքարում է թեկուզ քիչ, բայց շատ նախանձախնդրորեն, այդ ժամանակ առաջ է շարժվում հոգևոր հրաշքի դաշտում, և Աստծո շնորը ժառանգական բոլոր տգեղ երևույթները վերացնում է։ Աստված հատկապես շատ սիրում և օգնում է այն հոգուն, որը ունի ժառանգական տկարություններ և նախանձախնդրորեն պայքարում է երկնքի արքայությունը շահելու համար։ Ճանաչում եմ շատերին, որ իրենց փոքրիկ ջանքով և Աստծո մեծ օգնությամբ ազատվել են այդ ամենից։ Այդ մարդիկ Աստծո համար մեծ հերոսներ են, որովհետև Աստված կարևորում է այն աշխատանքը, որ պետք է կատարենք հին մարդուց ազատվելու համար։ Հայր, մկրտությունը չի ոչնչացնում ժառանգական տկարությունները։ Մկրտությունը մեզ ազատում է ադամական մեղքի անեծքից և բոլոր մեղքերից։ Մարդը, երբ մկրտվում է, հագնում է Քրիստոսին, ազատվում է ադամական մեղքից և ընդունում է Աստվածային շնորը։ Սակայն ժառանգական տկարությունները մնում են։ Աստված միթե չէր կարող մկրտությամբ դրանք ոչնչացնել, սակայն այդ ամենը թողնում է, որպեսզի պայքարենք, հաղթենք և երկնային պսակին արժանանանք։ Հայր, երբ ես շարունակաբար ընկնում եմ որևէ կրքի մեջ, ասում եմ, այդպես եմ ծնվել, այդպիսինն եմ։ Դա էր պակաս,
Մնում էր, որ ասեիր, թե ծնողներդ են քեզ տվել այդ թերությունները։ Բոլոր թերությունները քեզ են տվել եւ շնորներ ուրիշներին։ Գուցե այդ ամենը կապում ես նաեւ Աստծո հետ։ Նա, ով ասում է, ես այդ բնավորությունը ունեմ, այդպես եմ ծնվել։ Ունեմ ժառանգական կեղտոտ տկարություններ, այդ պայմաններում եմ մեծացել։ Հետևաբար չեմ կարող ուղղվել։ Կարծես ասի, մեղավոր են ոչ միայն իմ հայրն ու մայրը, այլև Աստված։ Երբ այդպիսի բան եմ լսում, գիտեք, թե ինչպես եմ տխրում։ Այդպիսով մեկը հայհոյում է և իր ծնողներին, և Աստծուն։ Այն պահից սկսած, երբ այդպես ես մտածում, Աստծո շնորհը դադարում է ներգործել։ Հայր, ոմանք ասում են, որ երբ որևէ թերություն մարդու բնության մեջ է, նրան հնարավոր չէ ուղղել։ Որոշ մարդկանց ձեռնը դու է ասել, թե իրենց ինչ-որ թերության մեղավորությունը բնավորության էության մեջ է։ Այդ կերպ արդարացնում են իրենց անձը, և դրանից ազատվելու ջանք չեն թափում։ Ինձ ասում են, Աստված ինչ շնորներ չի տվել, ես ինչ մեղավոր եմ, ինչու են իմ ուժերից վեր բաներ պահանջում ինձանից։ Այսպիսով նրանք արդարացնում են իրենց անձը, հանգստացնում են իրենց միտքը և քայլում այնպես, ինչպես ուզում են։ Եթե ասենք, թե դրանք ժառանգական են, իսկ մնացածը բնավորությունից է, ինչպես կողվենք։ Այդպիսի դիմակայումը հեռացնում է հոգևոր քաջությունը։ Այո, հայր, բայց, նորից բայց, ինչպիսի մարդ ես դու, որդիակ։ Օցածական նման սահում ես, օրինակ ինքդ քեզ արդարացնելով։ Դիտմամբ եմ անում։ Չեմ ասում, թե դիտմամբ ես անում։ Բայց եթե Աստված քեզ այնպիսի խելք է տվել, որ ամեն ինչ միանգամից ըմբռնում ես, ապա ինչու չես ուզում հասկանալ, թե ինչքան վատ երևույթ է արդարանալը։ Մարդ այդպիսի խելք ունենա և չհասկանա։ Նկատել եմ, որ որոշ մարդիկ չնայած խելացի են և հասկանում են, թե որն է ճիշտը, սխալն են պնդում, որովհետև դա նրանց ձեռնը դու է։ Եվ այդպիսով արդարացնում են իրենց կրքերը։ Ուրիշները չեն արդարացնում իրենց անձը, բայց դա այն մտածումով, թե իբր մի անուղելի բան կա իրենց բնավորության մեջ, և մատնվում են հուսահատության։ Սատանան այդպես անում։ Մեկի հոգևոր առաջընթացը խոչընդոտում է մարդու կողմից սեփական անձի արդարացումով, մյուսին բռնում է շատ զգայուն լինելու պատճառով և նետում հուսալքության մեջ։ Որպեսզի մարդը իրեն որևէ կրքից կտրի, չպետք է արդարացնի իր անձը, այլ խոնարհվի։ Օրինակ, եթե ասում է, իմ բնավորության մեջ սեր չկա, մինչդեռ ուրիշը ունի, և չի պայքարում, որպեսզի ձեռք բերի, ինչպես կհաջողի։ Առանց պայքարի զարգացում չի լինում։ Հայրաբանական գրքերի մեջ չեք կարդացել, թե որքան թերություններ ունեին որոշ հայրեր, և հոգևոր ինչ աստիճանի հասան։ Գերազանցեցին ուրիշներին, որոնք ունեին շատ առաքինություններ։ Ահա թե ինչ է անում Աստծո շնորհը։ Իմ կարծիքով, ով ժառանգական տկարություններ ունի և պայքարում է առաքինությունների ձեռք բերելու համար, ավելի շատ վարձ կստանա, քան այն մարդը, որ իր ծնողներից առաքինություններ է ժառանգել և կարիք չունի պայքարելու, որպեսզի այդ ամենը ձեռք բերի։ Որովհետև մեկը պատրաստի է գտել, իսկ մյուսը խիստ պայքարել է, որպեսզի ձեռք բերի։ Նկատել ես, որ մարդիկ ավելի շատ գնահատում են այն երեխաներին, որ ծնողներից պարտք վերցնելով և խիստ պայքարելով ոչ միայն հատուցել են իրենց ծնողներին, այլև իրենց համար սեփականություն են ստեղծել, քան այն երեխաներին, որոնք պարզապես պահպանել են ծնողներից ստացած սեփականությունը։ Գրքերի բացահայտումը։ Հայր, տանջվում եմ իմ կրքերից։ Գիտակցում ես, որ քո մեջ կրքեր կան։ Հա, երբեմն հասկանում եմ։ Դա լավ է։ Երբ մարդը գիտակցում է, որ կրքեր ունի, խոնարհվում է և գալիս է Աստծո շնորհը։ Սակայն տխրում եմ, որ շարունակ սխալ եմ գործում։ Ուրախացիր,
Որ շարունակ սխալ ես գործում, որովհետև հպարտություն ունես եւ այդպես խոնարհվում ես։ Ասա Աստվածին. Այս մարդն եմ, այսպիսին եմ, օգնի ինձ։ Եթե դու ինձ չօգնես, ոչինչ չեմ կարողանալ։ Մի հուսահատվիր։ Երբ սխալ ենք գործում, ի հայտ է գալիս մեր իսկական անձը։ Այն ճանաչում ենք եւ փորձում ուղղվել։ Այդ երբ դրականորեն առաջ ենք գնում եւ չենք ապրում այն սուտ զգացողությամբ, թե ամեն ինչ լավ է։ Ես ուրախանում եմ, երբ իմ որևէ տկարություն բացահայտվում է, երբ երևում են իմ կրքերը։ Եթե չի երևային, կկարծեի, որ սուրբ դարձա։ Միջդեռ կրքերի սերմերը թաքնված կլինեին իմ սրտում։ Այդպես եւ դու։ Եթե զայրանում ես կամ ընկնում դատապարտության մեջ, բնականաբար տխրում ես, որովհետև ընկել ես։ Սակայն արդեն պետք է ուրախանաս, որովհետև բացահայտվել է քո տկարությունը։ Հետևաբար կպայքարես դրանից ազատվելու համար։ Հայր, երբ մի որոշ ժամանակ իմ որևէ գիրք չի բացահայտվում, նշանակում է, որ չկա այլևս իմ մեջ։ Եթե քո մեջ կա որևէ գիրք, ապա ինչ որ ժամանակ արտահայտվի։ Դրա համար, երբ գիտես, որ քո մեջ որևէ գիրք է թաքնված, պետք է ուշադիր լինես։ Օրինակ, եթե գիտես, որ քո տնից դուրս որևէ տեղ օձ է թաքնված, տնից դուրս գալիս, հայացք ես նետում այս տեղի վրա եւ ուշադիր ես լինում, որ հանկարծ դուրս չգա ու քեզ չխայթի։ Վտանգը այն չէ, թե գիտես, որ այնտեղ օձ կա եւ մտածում ես, երբ դուրս կգա, որ նրան սպանես։ Վտանգը այն է, երբ չգիտես, որ այնտեղ է։ Եվ երբ անհոգ քայլում ես, կարող է գալ եւ քեզ խայթել։ Ուզում եմ ասել, վտանգավոր է, երբ մարդը չի հետևում իր անձին եւ չի ճանաչում իր կրքերը։ Երբ ճանաչում է իր կրքերը եւ համապատասխան պայքար է տանում, այդ ժամանակ Քրիստոս նրան օգնում է կրքերը արմատախիլ անելու համար։ Հայր, գուցե պետք է պայքարեմ առանց անհանգստանալու, որ ուղվեմ, թե ոչ։ Միգուցե իմ ուղվելու հանգամանքը պետք է Աստված կարգավորի։ Այո, պետք է պայքարես եւ ամեն ինչ թողնես Աստծուն, բայց քննես նաեւ քո անձը, որպեսզի տեսնես, թե ուր ես գտնվում եւ ինչ ես անում։ Օրինակ, բժիշկը սկզբում փնտրում է գտնելու այն պատճառը, ինչից առաջացել է ջերմությունը, եւ հետո է միայն հիվանդին տալիս համապատասխան դեղ, որպեսզի ջերմությունը իջնի։ Այսինքն, այն պահից սկսած, երբ մարդը սկսում է տեսնել իր թերությունները, նրա մեջ պետք է մտնի բարի անհանգստությունը, որպեսզի պայքարի ուղղվելու համար։ Ես քննում եմ իմ անձը եւ տեսնում, որ ունեմ այս ու այն թերությունը։ Պայքարում եմ եւ կրկին քննում իմ անձը այսպես։ Մինչև երեկ ունեի այս ու այն թերությունները, կտրեցի դրանցից որևէ մեկը։ Եվ հետո Աստծուն ասում է. Աստված իմ, անում եմ այն, ինչ կարող եմ, սակայն դու օգնիր ինձ, որ ուղվեմ, որովհետև միայնակ չեմ կարողանում։ Հայր, մարդը կարող է ուժ ունենալ տեսնելու իր կրքերը։ Երբ մարդը զգայուն է, Աստված թույլ չի տալիս, որ անակնկալ կերպով ճանաչի իր կրքերը, որովհետև զգայուն մարդուն նեղացնում է նաև Սատանան և նրան նետում է հուսահատության մեջ։ Ինչու ունես այսինչ գիրք, ասում է մարդուն։ Ինչու ես արել դա, հետևաբար չես փրկվի։ Եվ այսպես կարող է ընկնել հոգեբուժի ձեռքը։ Կրքերի պահպանը հպարտությունն է։ Հայր, երբ մի հոգի տարիներով պայքարում է եւ առաջընթաց չի տեսնում, ի՞նչ է դա նշանակում։ Նշանակում է, որ կամ արթնություն չունենք, կամ Աստված թույլ չի տալիս, որ ավելի առաջ գնանք, որպեսզի չհպարտանանք եւ չվնասվենք։ Հայր, ինչպես տեսնում եմ, անձս ամեն օր ավելի վատն է դառնում, ինչ է լինելու։ Գոյություն ունեն երեք փուլեր։ Առաջին փուլում Աստված տալիս է քաղցրավենիք եւ շոկոլադներ, որովհետեւ տեսնում է հոգու կարիքավոր եւ թույլ լինելը։ Երկրորդ փուլում մի փոքր ետ է վերցնում իր շնորը, մարդուն դասերակելու համար, որպեսզի մարդը հասկանա, որ առանց Աստծո չի կարող թեկուս չնչին մի բան անել։
ու խոնարվի եւ նրան ապավինելու կարիք հսկա։ Երրորդ փուլը տևական եւ հաստատուն է։ Հոգեոր մի լավ վիճակ է։ Դու գտնվում ես երկրորդ եւ երրորդ փուլերի միջեւ։ Մի քիչ առաջ ես գնում, հետո մոռանում ես քո անզորությունը։ Քրիստոս վերցնում է շնորը։ Մերկանում ես Աստվածային շնորից։ Նորից տեսնում ես քո տկարությունը եւ ուշքի ես գալիս։ Եթե ինձ ասեիր, որ ինչքան առաջ ես գնում, լավ ես զգում, կվախենայի, որովհետև կտեսնեի, որ հպարտություն ունես։ Բայց այժմ, երբ ասում ես, թե տեսնում ես, որ քո անձը ավելի ու ավելի վատն է, ես ուրախանում եմ, որովհետև տեսնում եմ, որ լավն ես։ Մի վախեցիր։ Ինչքան մեկը առաջ է գնում, այնքան ավելի է տեսնում իր թերություններն ու անկատարությունը։ Եվ դա առաջընթաց է։ Հայր, հնարավոր է Աստված ինձ չլսի, երբ նրան խնդրում եմ, որ ինձ օգնի ազատվելու որևէ կրքից։ Մեր Աստված միթե բահաղն է։ Աստված լսում է մեզ եւ օգնում է։ Գուցե չզգաս նրա օգնությունը, սակայն Աստված չէ մեղավորը, այլ ինքդ, որ նրանից եկած օգնությունը հպարտությամբ հեռացնում ես։ Եթե Աստծո մեր մեջ ընդունելուց հետո հպարտանալու վտանգը չլինի, անհնարին է, որ Աստված չօգնի։ Աստված ուզում է, որ ձեր բազատվենք մեր կրքերից։ Սակայն եթե հպարտություն կամ հպարտության հակում ունենք, մեզ չի օգնում կրքերից ազատվելու, որովհետև կկարծենք, թե այն իրականացրեցինք առանց Աստծո օգնության։ Դրա համար, երբ Աստծո մեր ամբողջ սրտով խնդրում ենք, որ մեզ օգնի ազատվելու այս կամ այն կրքից, եւ չի օգնում, անմիջապես պետք է հասկանանք, որ այդ կրքի հետևում թաքնված է ուրիշ ավելի մեծ գիրք, որը հպարտությունն է։ Այսինքն, քանի որ չենք նկատում հպարտությունը, Աստված թողնում է, որ մնա այն գիրքը, որ տեսնում ենք, օրինակ, որ գրամոլությունը, շատախոսությունը, բարկությունը եւ այլն, որպեսզի խոնարհվենք։ Երբ շարունակական անկումներից հետո այլևս գարշում ենք մեր կրքերից, հասկանում ենք մեր անզորությունը եւ խոնարհվում ենք։ Հենց այդ ժամանակ Աստված մեզ օգնում է եւ բարձրանում ենք հոգեոր աստիճաններով։ Կրքերը, քանի դեռ երիտասարդ են, հեշտությամբ են արմատախիլ լինում։ Հայր, տեսնում եմ, որ շատ կրքեր ունեմ։ Այո, շատ կրքեր ունես, սակայն երիտասարդություն ունես, որպեսզի աշխատես եւ պարտեզիցդ դուրս հանես փշերը ու աճեցնես շուշաններ, վարդեր, իրիկներ եւ հետո ուրախանաս քո պարտեզում։ Այժմ, երբ երիտասարդ ես, կրքերը հեշտությամբ են արմատախիլ արվում։ Օրինակ, փշերը երբ նոր են ծլել, հեշտ են արմատախիլ լինում, իսկ երբ մեծանում են, կոշտանում են եւ դժբարությամբ ես այն բռնում, որպեսզի արմատախիլանես։ Դրա համար փորձիր արմատախիլանել քո կրքերը, քանի դեռ նոր են ծլել, որովհետև եթե թողնես քո հոգին կտկարանա տարբեր ցանկություններին եւ դժվար կլինի դրանցից ազատվելը։ Այն մարդիկ, ովքեր երիտասարդ ժամանակ արմատախիլ չեն անում իրենց կրքերը, ծերության ժամանակ շատ են տանջվում, որովհետև ծերանում են կրքերով, որոնք դառնում են դժվար բուժելի։ Մարդը ինչքան ծերանում է, այնքան սկսում է սիրել իր կրքերը։ Գալիս է սիրո գուրգուրանքի տարիքը եւ ավելի գթասիրտ է դառնում իր անձի հանդեպ։ Հիվանդանում է նաեւ ցանկությունը, եւ կրքերի դեմ պայքարը ավելի է դաժան դառնում։ Երիտասարդը կենթանություն ունի, եթե կրքերը արմատախիլ անելու համար օգտագործի այդ կենթանությունը, առաջ կգնա։ Ինչպես պետք է ազատվենք կրքերից։ Հայր,
Ինչու եմ շարունակ ընկնում որ գրամոլության մեջ, որովհետև այդտեղ տկարություն ունես։ Սատանան գրվում է այն պահակախմբի հետ, որը տկար է։ Մնացածին, որ լավ պաշտպանված են, չի հարվածում։ Եթե գրավեմ այդ պահակախմբը, ասում է, հեշտությամբ մեկ-մեկ կգրավեմ նաև մնացած պահակախմբերին։ Դրա համար թույլ պահակախմբերին պետք է լավ ամրացնես։ Հայր, խուճապի եմ մատնվում, երբ տեսնում եմ իմ կրքերը։ Խուճապի մի մատնվիր, ոչ էլ վախեցիր։ Քաջությամբ մեկ-մեկ վերցրու քո կրքերը, սկսելով պայքարդ ամենամեծից։ Սկզբում կոգնի այն, որ մանրակրկիտ չքննես, այլ հարվածես, ապա արմատախիլան ես ամենախոշորները, որոնք որ տեսնում ես։ Եվ այն ժամանակ, երբ կքայքայվեն մեծ կրքերի արմատները, կվերանան նաև փոքր կրքերի արմատները։ Հետևաբար, երբ արմատախիլան ես մեծ գիրքը, նրա հետ միասին արմատախիլ կլինեն նաև մնացած փոքրերը։ Հայր, ինչու այն ժամանակ, երբ իմ կրքերի դեմ նախանձախնդրորեն պայքարելու շատ որոշումներ եմ կայացնում, արդյունքում չեմ իրականացնում։ Որովհետև միատեղ շատ որոշումներ ես կայացնում, կրքերը, ինչպես նաև առաքինությունները, մի շղթա են կազմում։ Մի գիրքը կապված է մեկ այլ կրքի հետ, և մի առաքինությունը կապված է ուրիշ առաքինության, ինչպես գնացքի վագոններն են կցված իրար, և բոլորը հետևում են առաջինին։ Ուրեմն, եթե որոշես ժամանակի ընթացքում բավականին պայքար տանել, որ քեզանից կտրես որևէ գիրք և զարգացնես համապատասխան առաքինությունը, ապա կհաջողես։ Եվ այն կրքի հետ միասին, որ կկտրես քեզանից, կազատվես նաև ուրիշ կրքերից և կզարգանան համապատասխան առաքինությունները։ Օրինակ, նախանձում ես, եթե պայքարում ես, որ չնախանձես, կկատարելագործես սերը, բարությունը, և միաժամանակ ազատվես դատապարտելուց, բարկությունից, չարությունից և տխրությունից։ Հայր, մի գիրք կամ վատ սովորությունն ավելի լավ է միանգամից կտրել, թե կամաց-կամաց։ Եթե կարող ես կտրել միանգամից, ավելի լավ, հակառակ դեպքում դրանք կմեծանան։ Ուշացնելու կարիք չկա, երբ մեկը հատկապես ձմռանն է անցնում գետը, փորձում է անցնել հնարավորինս արագ, որովհետև կսառչի։ Չթամված ձիերին երբ կապում են, նրանք ուզում են ազատվել, անմիջապես պոկում են պարանը, այդպես էլ փորձության դեպքում պետք է միանգամից կտրել կապը։ Հայր, Աբա Իսահակ Ասորին ասում է, անկրկությունը այն չէ, որ մեկը չզգա կրքերը, այլ այն, որ չընդունի դրանք։ Հնարավոր է, որ անգիրք մարդը կրքերից հարված ստանա։ Հնարավոր է։ Սակայն ինչ էլ նրա մեջ նետի Սատանան, աստվածային հրից այրվում է, որը մարդու մեջ է։ Սատանան չի դադարում մարդուն հարվածելուց, սակայն երբ մարդը չի ընդունում թշնամու հարվածները, մաքրվում է մարդու սիրտը և նրա մեջ այլևս բնակվում է Քրիստոս։ Նրա սիրտը դառնում է հնոց, անկեզ մորենի, և հետագայում ինչ էլ որ ընկնի մեջը, կայրվի։ Արժե հերոսաբար մեռնել, քան պարտվել կրքերից։ Հայր, Աստծո հանդեպ միայն երախտագիտությունը բավական է, որպեսզի մեզ մղի կրքերի դեմ պայքարի։ Աստծո հանդեպ միայն երախտագիտությունը բավական չէ, անհրաժեշտ են դրական տրամադրվածությունը, մեր մեղսականության ճանաչումը և եռանդուն աշխատանք։ Հայր, մահվան հիշողությունը օգնում է ներքին աշխատանքին։ Այո, շատ է օգնում։ Եթե ունենք մահվան հիշողությունը Աստծո հանդեպ հույսով, կհասկանանք այս աշխարհի ունայնությունը և հոգևոր առումով օգնություն կստանանք։ Դրա համար մեր մտքի մեջ պետք է ունենանք Աստծուն և չմոռանանք, որ կդատվենք այն մեղքերի համար, որ գործել ենք, բայց չենք զղջացել։
Պետք է մտածեմ, թե ինչ եմ անում, ինչպես եմ ապրում այսքան անհոգության մեջ։ Եթե այս պահի մահանամ, ուր կգնամ։ Գուցե համաձայնագիր եմ կնքել մահվան հետ։ Մահանում են և փոքրերը և մեծերը։ Եթե մտածեմ, որ Աստված մի քիչ հետո իմ հոգին կվերցնի, այդ ժամանակ մեղք չեմ գործի։ Որպեսզի կրքերը մեռնեն, պետք է մտածենք մահվա մասին, դատաստանի մասին, և մենք էլ վեհանձնորեն չարչարվենք Քրիստոսի համար, ով շատ ցավեր է կրել, որպեսզի մեզ փրկի։ Կրքերի դեմ պայքարը մի շարունակական քաղցր նահատակություն է, պատվիրանապահության և Քրիստոսի սիրո համար։ Արժե հերոսաբար մեռնել, քան կրքերից պարտվել և վշտացնել Քրիստոսին։ Հայր, իմ պայքարի մեջ նեղվում եմ։ Մի փուշ ես հանում քո մատից և ցավ ես զգում, հետևաբար ինչքան ցավ կզգաս, երբ քո միջից մի կիրք արմատախիլանես։ Եվ հետո իմացիր, երբ մարդը ջանք է թափում փորձելով արմատախիլ անել որևէ կիրք, այդ ժամանակ փորձությունը խոչընդոտում է։ Ուստի է մարդը նեղվում է, ինչպես նեղվում է նաև դիվահրվածը, երբ նրա համար կարդում են դիվահալության աղոթքներ, որովհետև լինում է պայքար, պայքարում է Սատանայի հետ, բայց հետո ազատվում է։ Մեր անձը մաքրելը առանց հոգնության չի լինում։ Կրքերը անմիջապես չեն կտրվում, ինչպես նաև ծառի բունը սողոցով անմիջապես չի հատվում։ Շատ ժամանակ է պահանջվում, մինչև բունը սողոցով կամած-կամած կտրվում է, և աշխատանք հայսկանով չի վերջանում, որպեսզի բունը դառնա կահույք, ինչքան հոգնության կարիք կա։ Սկզբում պետք է ծառը կտրատվի, որպեսզի տախտակներ ստանան, և հետո միայն ատաղծագործը կահույք պատրաստի։ Հայր, իսկ եթե չեմ հասկանում, որ այդ հոգնությունը պարտադիր է, այդ դեպքում կմնաս որպես կոճղ և քեզ կգցեն կրակի մեջ։ Պետք է սերմանենք, որպեսզի Աստված տա։ Հայր, ամեն օր ասում եմ վաղվանից ուշադիր կլինեմ, կուղվեմ, սակայն կրկին ընկնում եմ նույն մեղքի մեջ։ Որպեսզի Աստված օգնի, առջևում ունեցիր իրեն, և ասա Աստծո ուժով կփորձեմ ուղվել։ Այն փաստը, որ ուզում ես ուղվել, նշանակում է օգնությունը ընդունում ես։ Աստծուց խնդրում ես, որ քեզ օգնի, և Աստված իր հայացքը դարձնում է քեզ վրա։ Դու անում ես քո փոքր ջանքը և առաջ ես ընթանում։ Ով տեսնի մի փոքր երեխայի, որ փորձում է ձեռքերով մեծ քար գլորել ու չվազի նրան օգնելու։ Այդպես նաև Աստված, երբ տեսնում է քո փոքր ջանքը, քեզ օգնում է, որ հաղթես։ Որոշ մարդիկ չնայած ոչ մի ջանք չեն թափում ուղվելու համար, ասում են միայն. Քրիստոս, ես ունեմ այս կրքերը, դու կարող ես ազատել ինձ այդ կրքերից, ազատի ինձ։ Սակայն այդ դեպքում Աստված ինչպես օգնի։ Որպեսզի Աստված օգնի, մարդը պետք է ներդնի այն ջանքը, որ կարող է։ Այսինքն կան որոշ բաներ, որ պետք է անի մարդը ինքը, որպեսզի Աստված օգնի իրեն։ Ոչ մի դեպքում մարդը օգնություն չի ստանա, եթե չի օգնում ինքը իրեն։ Մենք երբեմն ընջանում ենք կախարդանքի ճանապարհով ձեռք բերել Աստծո շնորը։ Կարծում ենք, թե առանց պայքարի ձեռք կբերենք որևէ առաքինություն և նույնիսկ կսրբանանք։ Բայց որպեսզի Աստված տա, պետք է սերմանենք։ Աստված ինչպես կտա առանց մեր աշխատանքի։ Աստված անձրև է թափում երկնքից, փափկեցնում է հողը։ Սակայն նաև մենք պետք է մշակենք մեր արտը։ Հողը պատրաստ է, սակայն պետք է գութանը դնենք արտում և սերմ ցանենք։ Եվ ինչ սերմանենք, այն էլ կհնձենք։ Բայց եթե չենք հերկում, ինչպես կսերմանենք, և եթե չենք սերմանում, ինչ կհնձենք։ Դրա համար մի հարցրեք միայն, թե ինչ կարող է անել Աստված, այլ նաև ինքներդ ձեզ հարցրեք, թե դուք ինչ կարող եք անել։ Քրիստոսի բանկը շատ բարձր տոկոսներ է տալիս, բայց եթե մենք հաշիվ չունենք այդ բանկում, ինչպես այնտեղից գումար ստանանք։